Ինչպես միտքը մաքուր եւ հոգեւոր խաղաղ վիճակում պահել, եթե կամա եւ ակամա գտնվում ես մի միջավայրում, օրինակ բարեկամների հետ առիթի ժամանակ, համալսարանում դասերի ժամանակ, աշխատանքի վայրում, որտեղ մարդիկ ամբողջովին աշխարհիկ մտքեր ունեն եւ նրանց հետաքրքրությունները բոլորովին տարբեր են, կայտակություններ, հաճույքներ զանազան են։ Բայց այդ ամեն ինչի հետ մեկտեղ ունեն նաեւ դրական եւ առաքինի հատկանիշներ։ Ինչ անել այդ դեպքում՝ մեկուսանալ թե շփվել այդ մարդկանց հետ։ Ես կասեմ ավելին. Ինչպես դիտել հեռուստացույց, որտեղ կայտակությունները շատ են։ Ինչպես բացել հեռախոսը, Facebook, Instagram եւ TikTok եւ մնացած բաները, որտեղ անհամար կայտակություններ են տիրում, որտեղ քրիստոնեությունը չէ, որ մեզ դիմավորում է, այլ դիմավորում է այս աշխարհի ծոպությունները, շվայտությունները եւ կայտակությունները։ Ուրեմն, ինչ անենք, բոլորս փախնենք այս կյանքից, բոլորս դառնանք ճգնավոր, այնտեղ էլ պիտի մեզ կայտակրեսնի մեր միտքը։ Ուրեմն, սիրելիներս, պետք է այս աշխարհի մեջ միտքը մաքուր պահել։ Ասածս դժվար է, անշուշտ, դժվար է, բայց հնարավոր է, բայց հնարավոր է։ Ես միշտ ասում եմ, որ միտքը փոշեկուլի նման է։ Ինչ առաջարկում ես, ինքը քաշում է։ Հիմա հարցը, թե մենք ինչ ենք առաջարկում մեր մտքին։ Եթե, օրինակ, իմ աշխատավայրում այլասերվածությունն է, հայոյանքն է, չգիտեմ, իմ չէ իհարկե, հա, օրինակն եմ բերում, կայտակություններն են առատ, դա աշխատանքային այդ պրոցեսի մեջ է։ Իսկ ես կարող եմ արդյոք իմ աշխատավայրում ես իմ միտքը փորձել մաքուր պահել։ Իհարկե կարող եմ, եթե ցանկություն ունեմ։ Ես կարող եմ չինտեգրվել այդ խոսակցություններին, թող որ ասեն, ինձ հեռու եմ պահում, ինձ հաջելի չէ այդ խոսակցությունները։ Ես կարող եմ միական ճսփակել, Տերն ինքն է ասում, եթե ձեր աչքը կայտակղեցնում է, հանեք, եթե ձեր ձեռքը կայտակղեցնում է, հանեք, դա նկատի չունի, որ պիտի կտրել, հեռացնել, ի նկատի ունի, որ մի մտցրեք աշխատանքի մեջ, մի մտցրեք գործի մեջ այդ պահին, որովհետև դուք ունեք կայտակղություն։ Ուրեմն, սիրելիներ, միտքը մաքուր պահելու համար պետք է միտքը սնուցել այդ մաքրությամբ։ Իսկ այսօր, եթե մենք մեր ձեռքը դնենք մեր սրտին, մենք կարող ենք վկայել, թե մենք օրվա մեջ քանի րոպեն ենք տրամադրում հոգևոր սնունդին։ Օրվա ընթացքում ինչքան ժամանակ ենք մենք տրամադրում մի քարոզ լսելու, թեկուզ նույն YouTube-ի միջոցով կամ Facebook-ի միջոցով, կամ մի լավ գիրք ընթերցելու կամ լսելու այդ գիրքը աուդիո տարբերակով, եւ կամ, չգիտեմ, ինքներս նստենք եւ ընթերցենք։ Մենք չենք անում, բայց ուզում ենք, որ մաքրությունը մեր մեջ լինի։ Չի կարող լինել, որովհետեւ աշխարհն ավելի ակտիվ է։ Աշխարհը մեր զգայարանների միջոցով միշտ մեզ տալիս է նոր ինֆորմացիա, որից պետք է կայտակղվել։ Եվ հետո ի նկատի ունեցեք, աշխարհի ինֆորմացիան ավելի թեթև է, ավելի արագ է մեզ հասնում, քան թե հոգևոր ինֆորմացիան։ Եվ միշտ այդպես է եղել, միշտ այդպես է եղել։ Ձեր մարմինները, երբ սոված են, այսօր ես երեխաներին էի ասում մեր դպրոցի, ձեր մարմինները, երբ սոված են, դուք անմիջապես կկերակրեք, բայց ձեր հոգիները, երբ սոված են, դուք կարող եւ չիմանաք, որ ձեր հոգիները սոված են, եւ թողնեք անոթի հոգիներին, այնքան մինչեւ հոգին, չգիտեմ, ճմլվի, կծկվի, խեղճանա, դառնա եսի մեջ։ Ինչու է այդպես? Որովհետեւ մենք չենք ուզում անդրադառնալ մեր հոգիներին։ Ես ինքս մարզվում եմ, հաջախեք ֆիթնես մարզման սրահներ եւ տեսեք, թե ինչքան մարդ է հետևում իր մարմնի կեցվածքին, իր մարմնի կազմվածքին, որպեսզի գեղեցիկ լինի, ձգված լինի, ամուր լինի, պինդ լինի, ուժեղ լինի։ Ինչու կարելի է մարմնի մասին հոգ տանել, իսկ հոգու մասին չտանել? Որովհետև այս աշխարհը ինքը մեզ խափում է, ասելով, որ քո մարմինն է կարևոր, կարևոր է, որ դու մարմնով գեղեցիկ լինես, թող, որովհետև մարդիկ քո նմանները քեզ մարմնով են ընդունում, քո արտաքին տեսքով են ընդունում, քո ներաշխարհով չէ, որ ընդունում են քեզ, արտաքնապես ինչպիսին ես, այդպես են ընդունելու քեզ։ Ուրեմն, այստեղ է կայտակությունը։ Հետևաբար քրիստոնյան շատ ավելի լավ պիտի իմանա, որ իր համար կարևոր է իր հոգու առողջությունը նաև, եւ ուր էլ որ լինի, ինչպիսի միջավայրում էլ լինի, պետք է հետևի իր հոգևոր սնունդին, եւ երբեմն, եթե կայտակություն է, ավել լավ է մի թեթև խուսափես։ Եվ հետո ես ձեզ ասեմ, կարող եւ դուք յուրականչուր մեկդ խմորիչ եք, մի փոքրիկ խմորիչ եք, որ զանգվածի մեջ եք հայտնվում, այդպիսի զանգվածի մեջ, եւ ինչքան լավ կլինի,
երբ ինչ որ բամբասանքի մեջ եք, կամ հայոյախառն խոսակցության մեջ եք, կամ չգիտեմ ծաղրանքի կամ հեգնանքի մեջ եք, եւ ասեք որ եկեք թեման փոխենք, որտեղ մեզ հարիր չէ այս թեմայով խոսել, եւ շտկեք մյուսներին, խմորեք մյուսներին, հետեւաբար ես ավելի կողմ եմ չփախնել, չմեգուսանալ, այլ կարողանալ մնալ հասարակության մեջ, չկարծելով որ մենք ավելի լավն ենք քան այն մեղք գործողը, որովհետև մենք էլ մի ուրիշ տեղ ենք մեղք գործում, եւ կարողանալ օգտակար լինել բացատրելով։ Իսկ եթե չեն ընդունում, ուրեմն այդ մի հարցից կարելի է հետ մնալ։ Ուղղակի ես չկամ այդ խոսակցության մեջ, ես չկամ այդ արարքի մեջ, կընդունեք ինձ այդպիսին, ընդունեք, չէ, ինչ անեմ, ես այսպիսին եմ, եւ վերջացավ հարցը։